Georgetown. هاروتي أرى شاركو قيصر وساكسين نزول مسكسين غرباغي مانسين سكسين نرانيت ور ոչ Ղարաբաղ է, ոչ էլ Արցախ։ Այդ նահանգը հազարավոր տարիներ կոչվել է փայտակարան, շատ ավելի ուշ ատրպատական և հայոց թագաժառանգ, թագավորի թագաժառանգ որդու կալվածքն է հանդիսացել կամ ավելի ճիշտ տրվել է նրան կառավարելու, որպեսզի մինչև իր թագավոր դառնալը նա կառավարել սովորի, որից հետո երբ որ նա դարձել է թագավոր, ապա այդ տարածքը նրա իրավասությունից դուրս է եկել և տրվել է այն մարդուն, ով այդ թագավորի մահվանից հետո կամ զանազան այլ բաներից կյանքը ավարտելուց հետո որպես փոխանորդ պետք է թագավորեր, ուտեղ ես ինչ որ խոսում եմ իհարկե սպեկուլյացիաներ զանազան մարդկանց կողմից, մանավանդ այս վերջերս դրանք ինչ որ շատացել են, հնարավոր են, բայց դե ջանդան թե հնարավոր չեն։ Սա է ճշմարտությունը այն երկրի մասին, որը մենք այսօր նաև հայերս անվանում ենք Արցախ։ Ես պիտի ասեմ, որ Հայաստանի բոլոր նահանգները, հասկանում եք, 14,000 ու կես տարվա ընթացքում չափազանց շատ տարբեր անուններ են ունեցել և շատ հաճախ, երբ որ մենք ինչ-որ անուններ ենք տալի, մենք խոսում ենք նույն տեղի մասին, նույն բանի մասին, բայց մեզ չի դեզ ինչի թվում է, որ մենք տարբեր բանի անուն ենք տալիս, դա տենց չի։ Հիմա այս նախաբանից հետո են հիմնական հարցը, որ Հարութը կյանք սուտելով, որ ինչ որտեղ խոսել ես, որ Ղարաբաղը չպետք է միանա, ու ճիշտ Արցախը չպետք է միանա Հայաստանին, խոսել ես, բա հիմա էլ ասում ես, որ պետք է միանա, այսինքն ես Բարոյան Ռաֆիկը հակասում էի ինքն իրեն, նո սկզբունքորեն ասեմ, որ դա ոչ մի կերպ հնարավոր չի, ոչ թե որ ես չգիտեմ ով եմ, այլ դե հնարավոր չի։ Ինչի համար եմ այն ժամանակ, երբ որ ասել են, որ չպետք է միանա, ասել, որ չպետք է միանա։ Միայն մի պատճառով։ Կան օրինաչափություններ, որ մարդիկ, ինչ ասեմ մարդիկ, ասեմ գիտնականները, ասեմ նրանք, ովքեր որոնում են, դեռ չեն գտել, իսկ մարդը ինչ-որ բաների շուրջ եզրակացություններ անելուց պարզ է, որ պիտի հիմնվի իր գիտելիքի վրա։ Հիմա, իսկ եթե առաջացել է նոր գիտելիք, որը ստիպում է, որպեսի դուք այն ամենը, ինչ որ մինչ այդ գիտեիք, նորից վերանայեք, որպեսի նոր գիտելիքի տեղը որոշեք որտեղա, և դա դնեք իր տեղում, պարզա դնեք, որպեսի կարողանաք կիրառել անհրաժեշտ պահին։ Այսպիսին է այն նոր գիտելիքը, որը ես այն ժամանակ էլ գիտեի, բայց հրապարակ չեմ հանել, գիտակցաբար, այսինքն դիտավորյալ հրապարակ չեմ հանել, որովհետև դեռ չէր լրացել այն ժամկետը, որի ընթացքում որոշակի իրադրությունը թույլատրվում է կամ նախատեսվում է, որ պետք է տեղի ունենա, իհարկե հաջողություն բերելու նպատակով։ Ուրեմն այսպես, արարիչը կամ գիտակցության այն մակարդակը, այն հզորագույն մակարդակը, որին մենք այստեղ ասում ենք արարիչ, նո շատերն ասում են աստված կամ էլ ինչ-որ նման ուժ, չգիտեմ ինչ ասես, որ չեն ասում, ցանկացած հասարակական նոր ձևավորված միավորին, որին մենք ասում ենք պետություն, մենք ասում ենք ժողովուրդ, մենք էլ ետկարքի անուններ ենք տալիս, կենսագործունեության համար երկրային ժամանակով տալիս է 1000 տարվա գոյություն ունենալու իրավունք։
այդ 1000 տարվա մեջ նո մի քանի 100 տարին ծախսվում է, որպեսզի այդ նոր գոյացությունը ձևավորվի, օրենքներ ընդունի, հասարակական հարաբերություններ ստեղծի։ Մի 5-600 տարին տրվում է, որ ստեղծված նոր հարաբերությունները իրենք իրենց դրսևորեն հարևանների հետ շփվելուց, երկրի ներսում մարդկանց հարաբերությունները մեկը մյուսի հետ ճշտելուց, և մի քանի 100 տարին էլ աստիճանական թուլացմանը և անկմանը և անհետացմանը։ Ահա այս տեսակետից, այս օրենքի տեսակետից 1000 տարվա, մինչև 2000 թիվը, պետք չէր, որ Ղարաբաղը կամ Արցախը կամ Փայտակարանը, Ատրպատականը, որպես առանձին միավոր, միանա Հայաստանին և դառնա մեկ միավոր, որովհետև 2000 թվականին կամ դրան մոտիկ պլյուս մինուս ինչ-որ տարիներ լրացավ այն ժամկետը, որը տրված էր թուրքին, որպեսզի 1000 տարվա ընթացքում մեր քոքը կտրի։ Մենակ թե էլի հարցեր չլնի, ես որտեղից գիտեիս, գիտեմ և վերջ։ Մինչ 2000 թվականը այդ ժամկետը չէր լրացել։ Եվ պետք չէր, որ Արցախը միանա Հայաստանին։ Որպեսի համոզվեք, որ ես իմ ասացի մեջ կա պատմական ճշմարտություն, ինչ կլինի, նայեք հայոց պատմությանը վերջին 1000 տարիների ընթացքում, երբ որ մենք աստիճանաբար ամբողջությամբ հայտնվեցինք թուրքի իշխանության ներքո, ըստ որում և Արևելահայաստանը, և Արևմտահայաստանը։ Տասնհինգ-քսան թվականներին թուրքը համարյա հասավ իր նպատակին։ Ես պետք ասեմ, որ եղեռնից հետո դաշնակցական Հայաստանում, հետո սովետական Հայաստանում բնակչության թիվը, եթե իհարկե այդ հաշվումները կամ մարդահամարը, որ թվերը բերում են ճիշտ են, ես դրանց մեջ երաշխավորը ձեզ չեմ կարող, միգուցե ինքներդ ինչ-որ ձևի մանգա գտնեք, բայց մնացել էր մոտավորապես 550-580 հազար բնակչություն, բայց ինչպիսի բնակչություն? Ընտանիքների ավերված բեկորներ, պապը թոռան հետ, մայրը երեխայի հետ, որբ երեխաներ ինչ-որ մարդկանց իրավասության տակ, որ որվա հաց պիտի տային, որ է տերեխ է կսովամահ չլնեին։ Բայց ապրեցինք։ Ապրեցինք։ Շատացանք։ Հազար տարին լրացավ, անցավ։ Մենք այսօր դրսի երկրներում ավելի շատ ենք, քան թե մեր սեփական երկրի ներսում։ Բայց վստահեցնում եմ, դա չի կարևորը։ Կարևորը նա է, որ հիմա արդեն Արցախը պիտի անպայման միանա Հայաստանին, և ոչ միայն պետք է միանա, այլև երկու առանձին պետական կազմավորումները պետք է ձեռք բերեն նորանուն և պիտի անպայման կոչվեն Մեծ Հայք։ Այդպիսի անուն ունենալու դեպքում Արարիչը հայ ժողովրդին էլի 1000 տարվա ապրելու իրավունքը կտա։ Դե իսկ 1000 տարվա մեջ ես վստահեցնում եմ, որ Մեծ Հայքը կվերականգնվի որպես Մեծ Հայք։
կառաջանան բարենպաստ պատմական եւ պատմաշխարհագրական իրադրություններ ռեգիոնում, տարածաշրջանում։ Կգտնվեն խելացի մարդիկ, որոնք այս երկիրը կկառավարեն այնպես, որ այդ բարենպաստ պայմանները մի կողմ չնետեն, այլ օգտվելով այդ պայմաններից վերականգնեն այն, ինչը որ եղել է։ Նորից հիշեցնեմ բոլորիդ, հայեր, մենք երբեք օտարի տարածք չենք նվաճել, մենք երբեք օտարի երկիր չենք մտել որպես նվաճող։ Տիգրան Մեծի մասին, Տիգրան երկրորդի մասին բոլոր արտահայտությունները, նվաճող թագավոր, չգիտեմ, ես չգիտեմ, հիմարություններ են բոլորը, որոնք հայի գիտակցությունը բնավ հաշվի չեն առնում։ Տիգրանը ոչ մի օտար երկիր չի նվաճել, նա մտել է այն բոլոր երկրները, որոնք միշտ եղել են հայաբնակ, ինչ-ինչ պատճառներով հայտնվել են այս կամ այն թագավորի տիրապետության տակ, և տեղի ժողովրդին ուղղակի հայտարարել. Ուզում եք ձեզ պաշտպանեմ օտարներից, մտեք Հայաստանի կազմի մեջ, չեք ուզում, մի մտեք, բայց երբ որ կգան ձեզ մորթոտելու, հավարը մի գցեք, որ հասեք օգնության, մեզ տանում են, ես են անում են անում։ Այդպիսի թագավորին չի կարելի նվաճող թագավոր անվանել, լրջորեն չի կարելի։ Առավել ևս չի կարելի համեմատել նրան Մերդատ չորրորդ և Պատորի հետ, Պոնտոսի կամ Պարթևների թագավորին։ Ըստ որում բոլոր համեմատողները, մանավանդ համաշխարհային անուններ, ասենք եվրոպացի պատմաբաններ, ու ամերիկյան չեմ խոսում, ով կարող են նրանց հետ վիճի ընդհանրապես, բոլորն են կարծիքին են, որ Միրդադ և Պատորը շատ ավելի հզոր թագավոր է, շատ ավելի հզոր զորավար, շատ ավելի, մի խոսքով, գերադասելի է բոլոր դեպքերում Տիգրան հայից։ Առաջարկում եմ, որպեսի դուք, եթե նման կարգի հարց պիտի քննարկեք կամ ինչ-որ մարդու մասին կարծիք պիտի հայտնեք, ապա արմատական հիմքը, որի վրա փորձեք այդ կարծիքը ձևավորել, թող լինի այսպիսին. ինչ թողեց այդ մարդը իր մահվանից հետո։ Նա կարող է լինել շատ հզոր, կարող է բազմաթիվ ճակատամարտերում հաղթանակ տանել, նա կարող է ուղղակի փայլփլել, էլ դու սուս, էլով դիմանա, բայց ինչ թողեց այդ մարդը մահվանից հետո։ Այս տեսակետից ես կարծում եմ, որ դա միակ ճիշտ հիմքն է, որի վրա կարելի է իսկապես արժեք ներկայացնող դատողություն անել որևէ քաղաքական գործիչի կամ թագավորի կամ զորավարի, չգիտեմ, ասենք արած գործերի մասին։ Այս հիմքի վրա եթե նայում ենք, Միրդատ չորրորդ և Պատորը իր մահվանից հետո կորցրեց ամբողջ թագավորությունը, և իրենից հետո այդ թագավորությունն ընդհանրապես վերացավ։ Տիգրան երկրորդ հայը, գրեթե նույնպիսի, ասենք նրան էլ նրա տղան դավաճան է, Տիգրանին էլ իրա տղան անցավ ռոմեացիների կողմ, մի խոսքով գրեթե նույնատիպ կենսագրական ինչ-որ զուգահեռներ գնում են, միգուցե էլ ա պատճառ հանդիսացել, որ համեմատեն ես երկուսին, որտեղ ժամանակակիցներ են։ Իսկ Տիգրան երկրորդ հայը իր մահվանից հետո իր հաջորդին թողեց ծաղկուն երկիր, հզոր բանակ և իր կյանքից գոհ ժողովուրդ։ Ամենակարևորը, իր կյանքից գոհ ժողովուրդ։ Այսպիսի թագավորներ մենք ինքան էլ շատ չենք ունեցել։ Այդպիսին լինում է նա, ով մտածում է իր ժողովրդի մասին, ոչ թե իր մասին, ոչ թե ինչ-ինչ, մի խոսքով չեմ ուզում խորանան, պետք չի։ Քաղաքականության մեջ երբեք որևէ լավ բան չի եղել, հիմա չկա, հետո էլ չի լինելու։ Ըստ որում հենց այնպես
ինչ որ որպես հայտարարություն այդ երկու պետական կազմավորումների միացումը Արցախ եւ Հայաստան չպետք է լինի երբ պատահի ոնց պատահի։ Դա կարող է լինել կամ 2021 թվականին, որովհետեւ թվերի գումարը կազմում է 5, կամ կարող է լինել 2023, հարուտ 23, այլի 2023, որ թվերի գումարը լինում է 7, կամ 2025 թվականին, երբ որ թվերի գումարը լինում է 9, երեք թվերից որ մեկում էլ այդպիսի միավորումը տեղի ունենա, թվային համակարգում մարդը այդ թվերի միջոցով ոտք է դնում հոգևորի ուղին, դո ես արարիչ ճանաչելու ուղին են ցույց տալիս այն 5-ը, 7-ը, 9-ը, դրանք հենց այնպես թվեր չեն։ Դրա համար ժողովուրդ ջան, որ երկրում էլ կլնեք, Հայաստանի ներսում, Հայաստանից դուրս ներսում, անպայման մտածեք այդ գաղափարի մասին, անպայման այդ գաղափարին ուշ տվեք, որպեսի հայությունը էլի 1000 տարվա ապրելու իրավունքը իր արարիչից ձեռք բերի։ Իսկ այդպիսի իրավունք ունենալուց հետո այնքան էլ շատ, ոնց ասեմ, ժամանակ ու ջանքեր պետք չեն լինի, որպեսի այս երկիրը, որը կկոչվի արդեն մեծ հայք, դառնա այնպիսին, ինչպիսին Տիգրան II-ի ժամանակ էր, երբ որ բնակչությունը գոհ էր իր կյանքից։ Ես պիտի ասեմ, որ հարևան բոլոր երկրները, բոլոր ժամանակներում ամեն բան արել են, որ մենք մեր կյանքից գոհ չլինենք, որտեղ այդ ժամանակ չէ, որ չենք սիրում և մեկս մյուսիս, չենք սիրում և մեր կառավարողներին, չենք սիրում և մեր պաշտոնյաներին, և ոչ մեկին։ Ախր գոհլնելու համար այնքան էլ շատ բան պետք չի ժողովրդին, ընդամենը տուն ունենա, աշխատանք ունենա, իր երեխեքի ապագայի մեջ վստահություն ունենա, բա ես իրեք բանի ելածը ինչա, որ Հայաստանը կառավարողը չի կարողանում այդ խնդիրը լուծի։ Կարծում եմ պրոստը չեն ուզում լուծեն, որ ուզենային ինչ բարդույթը, ինչ դժվարը։ Դժվար չի։ Չկա տենց բան ես աշխարում, որ մարդը, մանավանդ տղամարդը մտքին դնի, ջանքեր գործադրի և չկարողանա հասնել իր նպատակին։ Չկա ժողովուրդ, որ իր առջև նպատակ դնի գոյություն ունենալ և չկարողանա գոյություն ունենալ։ Մենք անպայման պետք է ունենանք մեծ հայք, անպայման։ Հիմա խնդիրը, դրսում գտնվող հայերը ինչպես կարող են օժանդակել այս գաղափարի դրսևորմանը։ Խնդիրն այն է, որ որտեղ էլ դուք ապրելու լինեք, ինչ գործով էլ զբաղվելու լինեք, եթե դուք ձեր ներսում ձեզ համարում եք հայ, անկախ նրանից դուք կարծում եք, թե դուք լավ մարդ եք, կարծում եք, թե վատ մարդ եք, դա դեր չի խաղում, ապա ձեր մտքի էներգիան, ուզեք թե չուզեք, ուղղվում է տարածության այն կետը, որտեղ հավաքվում է բոլոր հայերի մտքի էներգիան։ Այդպիսի էներգետիկ կուտակումը սրբազնագիտության մեջ ինչ-որ հետազոտողներ անվանում են էգրեգոր, ինչ-որ հետազոտողներ մի խոսքով տարբեր անուններ են տալիս, իմաստ չեմ տեսնում այդ անունները ստեղ կրկնելու, կարևորն է նա, որ այդ էներգիան կուտակվում է։ Եվ էգրեգորը հանդիսանում է իրենց հայ համարող բոլոր մարդկանց
մտքերի կուտակիչը եւ այդ մտքերը արարչություն ուղարկելու միջոցը, ասեմ, ձև, չգիտեմ ոնց ասեմ, բայց բոլոր հայերը, բոլոր հայերի մտքերի ընկալման ընդունակությունը ունեն, իսկ նա հավաքողն է։ Հիմա հասկանում եք, դուք կարող եք ապրել որտեղ ուզում եք, դուք կարող եք մտածել ինչ ուզում եք, բայց եթե մեծ հայկ գաղափարը ձեր մտքով անցնում է, եւ եթե դուք այդ մասին մտածում եք, ապա Էգրեգորի համար ստեղծում եք պայմաններ, որպեսզի նա հզորանա, եւ այդ գաղափարի դրսեւորման համար անհրաժեշտ էներգիայի կուտակումը սկսվի։ Մինչև որ կհայտնվի մի խելացի քաղաքական գործիչ, որը ողջ աշխարհին կկանգնի եւ կհայտարարի։ Ուրեմն այդ խնդրին լուծում ենք, ադրբեջանցիների պահանջները, հայերի նկարտումները մենք տալիս ենք, մենք վերցնում ենք, մենք առնում ենք, մենք մի պետություն ենք, դուք գործուն եք մի պետության հետ, եւ վստահեցնում եմ, այն կառավարողը այս երկրի, որը ունի իր ժողովրդի վստահությունը եւ գիտի, որ այդ ժողովուրդը իր համար, իր հետևից կգնա, նա ի վիճակի է հաղթելու, ում ասես, Ամերիկա չէ, Ռուսաստան չէ, Քրդստան չէ, Թուրքստան չէ, ով ուզում է լինի։ Հասկանում եք, դեռ չի հայտնվել որևէ մեկը, որ ի վիճակի լինի ժողովրդին հաղթել, եթե այդ ժողովուրդը գնում է իր կառավարողի հետևից։ Ժողովրդի զորքին կարա հաղթի, միգուցե, իհարկե, ապյատ տակի այդ երկիրը կառավարողների եւ զորավարների ապաշնորության պատճառով, այդ արդեն բոլեր ուրիշ բանը, բայց ժողովրդին հաղթել դեռ ոչ ոք չի կարողացել, հետո էլ չի կարողանալու, կամ էլ պետքա բոլորիս սպանի, դա հնարավոր չի։ Ընդունեք, թե ինչ որ բան արեցին, սպանեցին Հայաստանի բոլոր հայերիս, բավանացած աշխարհի հայերին ոնց են տակից դուրս գալու։ Ես կարող եմ ձեզ մենակ մի բան ասել, որ պատերազմ ալնում շատ-շատերը փախչում են, չէ՞, այդ պատերազմող երկրից, փախչում են իրանց երեխեքին փրկեն, իրանց փրկեն։ Հայությունը միակ եզակի ազգնա, որ դրսից սկսեցին գալ Հայաստան, որպեսի պատերազմին մասնակցեն, եւ մի հոգի չէ, երկու հոգի չէ, երեք հոգի չէ, ինչ կլինի։ Հա, ուրեմն վերջին հանդիպմանը, ուրեմն 37-ում մի տղա կոմենտ էր գրել, ես ուղղակի իրան պատասխանեցի, որ շատ-շատ ապրես դու, էլ ուրիշ բան չեմ գրել, որտեղ սարսափելի ճիշտ գաղափար էր ձևակերպել, որը ես այդքան կարճ չկարացի ձևակերպեմ, որ ձեզ հետ խոսեմ, այ այդ տղայի ասածն եմ ասում, անունը չեմ հիշում, բայց դե բացեք, կարդացեք, ինչ ա եղել։ Նա ասեց, հայ չեն ծնվում, հայ դառնում են, եւ ճիշտ է ասել, հայը ազգ չի, հայը ժողովուրդ չի, հայը գիտակցության մակարդակը, իսկ գիտակցության մակարդակը ցանկացած մարդու անձնական խնդիրը, ինքը իրան ուր կտանի, կարա տանի շամբունը սկսի հաճալ, կարա տանի երկինք եւ դառնա Քրիստոս։ Փոխարենը ես միտքը ձևակերպել եմ այդ տղայի ուրիշ կերպ, ես ասել եմ, ոնց եմ ասել, չեմ հիշում, հա, ես ասել եմ, հայալնելը ամեն մարդու խելքի բան չի, եվ հայերեն խոսելը հեչ բավարար չի, որ դուք ձեզ հայ համարեք։ Իսկ այդ տղան ես վստահ եմ, որ նա ջահել տղա է, սարսափելի ճիշտ է ձևակերպել են միտքը, որը ես ձևակերպել եմ այդպես, մի խոսքով շատ ապրի, ես տենց էլ գրել եմ, շատ ապրես, չէ, երկու անգամ եմ գրել, շատ շատ ապրես,
14,500 տարվա մեջ հայությունը միշտ էլ կարողացել է ծնել այնպիսի մարդիկ, որոնք նրա համար արել են ինչ որ այդ պահին, այդ ժողովրդին պետք է։ Հենա, հետևներիցս գալիս է, ճահել է հաստատ և թող շատ-շատ ապրի։ Բոլորը շատ-շատ ապրեք, ինչ կլնի։ Եթե իրար թևու թիկուն կլնեք, որտեղ էլ կաք, մենակ թե ոչ դաշնակցական ձևով էլի, լրջորեն հայավարի, իսկ հայավարին ենա, ինչ որ դուք ասում եք Քրիստոս, եթե իհարկե հասկանում եք Քրիստոս ասելով, ում հետ գործ ունեք, ինչի հետ գործ ունեք, ինչպիսի էթիկա, ինչպիսի բարոյականություն, ինչպիսի հարաբերություն մարդկանց հետ։ Այսօրվա համար այսքաննա, հերիքա այսքաննա։ Մեկիշ դժվար խոսեցին։ Բայց դեղ ոչ ինչ, ես որ էլ թող սենց լնի, ինչ այլ որ, ես մի օրն էլ ապրեցինք, ես էլ, դուք էլ։